avant donagan oreru badrastutyan hamar yev uneink tbrabetme Ghazaros Ghazarosyan et jamanak vor gukar yev dznunti yev zadgi nakhoryagin mer dana gkisherer yev arabot ganukh jam 5-in 6-in gertayin yegeghetsi hayres tbrabede yev urish tbirner yev mek dari intsal hedernin darin yev gishem Եփոր բոլորը հավաքված էին եկեղեցի արարողութենեն առաջ արավոդյան արարողության դակ գատ գխմեին որբես իրենց ցայնը բացվի եւ ինձյալ քիչմը դվացեն եւ ադիկա միջև այսօր այդ համը պերդիս մեջն է եւ գրնալով որ իմ ասենք գրոնական մոդեցումս այդտեղեն սկսած էր որով շատ փոքր էի իսկ ինը դարեգանիս Գեշեմ հայրս ինձ շատ փոքր շարագամը սորվեց ստացած էր, որ եկեցի մեջ պիտի երկեի։ Եվ ադիկա գրնամսել, որ իմ յանքիս մեջ առաջին ելույթս էր, որ եղավ, բայց հանգարց եկեցի մեջը բացարձակ լրջումը եղավ, եւ հայրս մշտեց, ասա, հա, հիմա սկսա երկել, եւ սկսա երկել։ Այդ բոլորը իմ հիշողությանս մեջ շատ դարմ են մինչև այսօր։ Եվ այդտեղն է, որ ես կգարձեմ, որ գաբը հաստատվեցավ իմ անձնական սկացումներուս եւ Աստծո հետ։ Ես ծնած եմ Եգիպտոս եւ ես պատմությունը որ պատմեցի, ուրեմն գլա Եգիպտոսի մեջ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ դաջարի մեջ, որ շատ գեղեցիկ եկեղեցին է։ Անշուշտ դարիներով այդ կապած էինք, որ մեր երդասարտությունը հոնենք անցուցեր, Եվ հայրս ալ հոն 35 տարի կահանայդություն առած է, եւ հետո Կանադա հաստատված ենք բոլորս միասին։ Եվ հայրս մինչև 40-45 տարի ծառայեց եկեղեցվո։ Հայաստանի մեջ ես կգարձեմ, որ հաղպադը ամենեն սրդիս խոսող եկեղեցիներն կամ վանկերն մեկն է, որ երկու անգամ առիթ ունեցած եմ այցելելու, Եվ չեմ գրծած ինձ ինքս զսպել, ուզած եմ երկել անպայման շարագամը, եւ կարծեք թե շատ ավելի աստվածադուր կհնչե, երբ որ այդ հին վանկերու մեջը մեկը գճանա երկել, ուրիշ մեկ դպավորություն մգա, ուրիշ մեկ սկացական մեկ գապ մգա, հոգևոր գապ մգա, Աստծո եւ մեր եկեղեցին հանդեպ։ Ուրեմն մի քանի օր առաջ մի խմբով, փոքր խմբով այցելեցինք դեղերի վանքը, որ երկրորդ անգամն է 6-7 տարի առաջ եղած էի, եւ հոն երդասարտներ գային, որոնք կարծեմ նոր գոմոդենան Աստծո, նոր գոմոդենան եկեղեցին, եւ այդտեղ նորեն մեկ սկացական բորդկում ունեցա, շարագամը երկեցի, Եվ երդասարտները մեկը ասավ, դու ասավ, կլասիկ տասական երգիչ ես ասավ, բայց ասավ, ինչպես որ դու երգեցիր, շատ ասավ գրոնական էր, շատ ավելի աստվածային էր ասավ, դու գիտես, որ ինչպես երգես շարականները մեր։ Անշուշտ դարիներով իմ ականջս հորմես եւ եղբոր մեզ, որոնք երգուքն ալ շարականակեր էին, մեր բոլոր եկեղեցի շարականները շատ լավ գիտեին, Ես այդքան չէի, բայց ականջս այնքան լեցված է, որ ես կգարձեմ, որ իմ իդալացի ուսուցչիս, որ առիթ ունեցած էր, որ ես մի քանի շարագան երկեմ տասադրության ժամանակ, ասած էր, դու դարբեր երկես այս երկերը ձեր եկեղեցական։ Եվ ադեգա ինձ մեծ բավարարություն տվավ։ Աստված մեր եւ Երևեցավ մեզ օրհնյար եգյալ անվամբ դյարն։ Հայրս երկող էլ ըռաս, մայրս երկող, այսինքն երկիչ չէր, բայց երկը սիրող եղած էին, մայրս եղերնի վերաբրողներն եղած է, Եվ գսե ես այնքան գսերի երկել, որ
Ավազի վրա Այփոփյանը հայերեն սորվեցա, որպեսզի կարողանամ երկի բառերը գարտալ եւ երկել։ Դա ինձ շատ տպավորած է, շատ-շատ տպավորած է, քանի անգամ ասած է եւ հիշողության մեջ շատ հստակ է եւ ինքը լավ ցայն ունեցած է։ Եղբայրս էլ շարականակեր եղած է, դժբախտաբար երեկնալ այս աշխարհը չեն այլևս։ Իմ հոր ասացությունը շատ զորավոր եղած է եւ ինքը իմ գարձիկով եւ ուրիշների գարձիկով շատ լավ կահանա եղած է։ Հակառակ որ ինքը շատ դեռ զարայած էր իբրև կահանա իր զուխին, իր հոդին, երբեք մերդունը չեր կար ոյը բան չեր բատներ։ Շատ դեռ հաջորդ օրը ընկերներ, բարեկամներ կհանդիպեինք եւ գսեին, հա, հայրիկս մերդուններ այսինչ հարցով եւ այլն, բամը չսավ ցեզի, ոչ, մենք լուրջ ունենք եւ գգարձեմ թե ճիշտ դա էր, որ այդ հարցերը պետք է մնար իր զուխի եւ իմ հորս միջեւ եւ ոչ թե մեր մեջ։ Եվ իր ինքը այնքան բզախնդիր գեղարական մներ, մանավանդ մեր արակերական եկեղեցու դիսակատարության մեջ, որքան որ շարականակետ էր, ուզեր բոլոր ձեսերը 100%-ով հարկվին, եւ եթե չհարկվեր, շատ գնեղվեր եւ պետք է ածերը տիրողությունները գներ լատիբերներուն կամ լա ուրիշ կահանաներուն կամ եւ այլն։ Եվ գուզեմ հոս հիշադակել բամը, իր տաղման օրը, վերջին օձմի օրը, գիշեմ դեր պարտո ավակ կահանամը գար, որ բոլոր սեկ պետք եղած կարկատությունները հրավ իր տաղման, վերջին տաղման օձման համար, եւ Մոնրեալ քաղաքի բոլոր տբիրները, կահանաները, բոլոր գեղարականները, որ գային, լա անդիերասական թեմի, լա իջմիազանգան թեմի, բոլորնար ներգային տաղման։ Եվ դեր պարտողը գադագով սա բոլոր տբիրներուն, դղակ, շատ ուշատիր եղեք, ծիսագադարությունը պետք է 100%-ով ճիշտ լա, եթե ոչ, դեր հուսի գտակաղեն գելա և ձեզ գճախե բոլորիտ։ So, ասիգա իրական է եւ բոլոր դեք այնքան գադարյալ անցավ այդ թաղման արարողությունը, բոլորը զարմացան, որ ոչ մեկ սխալ չեղավ, եւ վստահ եմ, որ հայրս երկնքի մեջ շատ կողոնակ եւ բավարարված էր ադով։ Հավատքը շատ կարեւոր է, հավատքը փոքր մեր դարիքեն մեր մեջ սնած է, մեծած է, եւ օրինակ համար ես չեմ կարող փեմ ելել առանց որ ինձ ինքս մեմ խաչակնքեմ, անպայման կխաչակնքեմ, հետո փեմ գելեմ, որովհետև այդ գաբը, այդ օրդնությունը միշտ պետք է որոնա մեր կյանքի մեջ։ Մեր սերունդը բավական լավ դաստիարակված է այդ մասին, հաջորդ սերունդը սպիրկի մեջ, well, բավական աշխատանք պետք է դարվի, եւ գիտեմ որ Պակրատ Սրպազանը որոշ դասընթացներ գուդա շապատական, որպեսի մեր երդասարչուն շատ ավելի հասկնա մեր եկեղեցին Աստծո իմաստը, Քրիստոսի իմաստը, հավատքը, այս բոլորը շատ կարևոր են, եւ ես ուրախ եմ, այսօր չափազանց ուրախ եմ, որ Հայաստանի մեջ գտնվելով գտեսնեմ եկեղեցիները այցելության ժամանակ, որ Հայաստանի ժողովուրդը գվերա քրիստիա դիոնանա, ադիգա մեծ կողնագություն եւ ուրախություն կպատճառի։ Եթե մենք ասենք ամեն երկու-երեք շաբաթը եկեղեցի չայցելենք, մի քիչ մեղավոր կսկանք ես եւ դիգինես։ Մեր զավակներ ավելի քիչ, բայց կոնե դոնական օրերուն իրենք էլ գայցել են անպայման եկեղեցի եւ հաղորդվին։ Բայց մեզ համար եկեղեցի չերթալը մեղ գործելու պես բան է, գրնամ ասել այնինչ որ գսկամ, հայ եկեղեցին եղած է մեր ազգությունը բահբանող, ինքնորոշող այդ գազամագերությունը, այդ եկեղեցին։ Եթե մենք սպիրկի մեջ հայ եկեղեցին կապված չլայինք, այսօր գրնալալ որ ես անունս փոխած էի, մի ուրիշ անուն առած էի եւ գսեի ես ասինչ ասքին կպատկանեմ, բայց եկեղեցինը որ մեզ հայ բահեց եւ
ուրիշ ձև չկար, այսին միան եկեղեցին գարչած մնալով, մեր հավատքին գարչած մնալով, մեր ձեսերուն գարչած մնալով, այդ բոլորը մեզի հայբահեցին։ Եվ ասիկա, պացարիկ մեկ երևույթ է Սպրկի հայության համար։